իրականում 20 երեխի համար չենք սարքել, չես դաս, 3 գյուղ միացնել ենք իրար, որ նաև այդ գյուղերից գարի, մրցուղ, հետո միջատ բանա, միջ մարզային մրցուղներ կանցել, դպրոցին պետ չէ խանգարը, էպ, ես էլ հիմա մի հատ գազել մեքեն եմ խոստանում ձեզ տալ, այդ որ 3 գյուղը միացնեք էլ հենց դա ավարտեցին, մեքեն այդ մեքենը նաև կտանեք այդ երեխաներին, նվեր կտանեք մամայինքին, այդ գազել մեքենը, գազելով կտանեք կբերեք դպրոցից բերեք անջատենք դպրոցի։ Եթե հնարավորությունը կա, դա գնաս ձեզ։ Եթե հնարավորությունը կա։ Ես երեք գյուղը վերաբերմոլ օրգան ասեմ, Հագեպար, Ներքին։ Օրգան երեխեք ըստ է պարապեն, մարզվեն գնան ընդամեն։ Մի հետո դրանից հետո դա մենք արդեն միասին կանենք այն մարզային առաջնությունը, դա կամ մասնակցեք հանրապետական, հենց որ արդեն կտերանք ձեր ուժերը նրա հերիքումը։ Ավել լավա տենց անում, բերեք չորս կոմից պակեն։ Հատ դպրոցի հետ բնականաբար կթողենք մեծ տապաս, որ աղղասացեն ենք են, մոտ անում, բայց այստեղը հանդեցրանում է սարկան։ Երկու հատ հանդեցրան են սարկան, մեծ սանայուսները։ Ես առաջարկնում եմ։ Մենք ողջունում եմ առաջարկը։ Մո մնաց ատարակ Հավերտեր մեկ ուղա շիտանները, վինասավորումնանները կարակ սկսպին տեղի շիտանել, որ վճարենք ստեղի մարդերից, երես չել է, դսից մարդերից տեղի շիտանել։